իրավիճակ ստեղծելու, որ ինքը չխփի քեզ, դե լավ, պատերազմ չսկսի, ոնց տալով կկվի պատմությունն ա դառնում, մինչև գան հասնեն մեր դուռը։ Հիմա ո՞վ է պատերազմի եւ խաղաղության կուսակցությունը։ Մենք, որ մենք ասում ենք խաղաղությունը պետք է լինի եւ լինելու է, չկասկածեք, բայց երաշխավորված խաղաղություն, թե նրանք, ովքեր լոլո կարդալով եւ մարդկանց խաբելով, վախացնելով, շանտաժ անելով, ասում են հետեւյալը, որ եթե հանկարծ իրանց չընտրեն, պատերազմ ա լինելու։ Բա քանի կոպեկ արժի ձեր 8 տարվա կառավարումը, եթե խաղաղությունը կապված է անձի կամ քաղաքական ինչ-որ կուսակցության հետ։ Հա՞։ Կարող է վաղն էլ գաք ասեք, եթե օրինակ Սյունիքը չտանք, պատերազմ կլինի, պիտի տանք։ Կամ վաղը գաք ասեք, պիտի Երևան գան 50,000 ադրբեջանցի բնակվեն, թե չէ պատերազմ կլինի, մեկ հատ տանկերով են գալու։ Հետո գան մտնեն ննջասենյակը, ասեն, էս կեսը ստե պիտի ադրբեջանցի Մամեդովը ապրի, թե չէ պատերազմ ա լինելու։